օգտվիր միայն Աստծո սեղանից։ Սիրելիներս, այս կյանքի մեջ շատ-շատ սեղաններ կան մեր մարմնավոր կյանքում։ Կան խնջույքների սեղան, հարսանիքի, տխրության սեղան, կան եւ թունավոր սեղաններ, խաղատների սեղաններն են դրանք, որ մարդու կյանքը թունավորում են։ Կա եւ հոգու սեղաններ, կա աստծո սեղան, դևերի սեղան։ Ընտրությունը դրված է մարդու առջև։ Ինչից են կսնվում, օգտվիր միայն աստծո սեղանից։ Այսօրվա խոսքը օգտվիր միայն աստծո սեղանից։ Սիրելիներս, այս կյանքի մեջ շատ-շատ սեղաններ կան մեր մարմնավոր կյանքում։ Կան խնջույքների սեղան, հարսանիքի, տխրության սեղան, կան եւ թունավոր սեղաններ, խաղատների սեղաններն են դրանք, որ մարդու կյանքը թունավորում են։ Տես ամեն ուտելիք աղոտքով մաքրվում է։ Բայց կան, որ չեն աղոթում, ասենք կան ուտելիքներից էլ են թունավորվում։ Բայց մեր Աստծո տված ուտելիքները գերագույնն են, որ երբեք մարդ նրանից չի թունավորվում, այլ առավել ևս կյանք է ստանում, օրհնյալ անա։ Կա եւ հոգու սեղաններ, կա աստծո սեղան, դևերի սեղան։ Բայց այն անգամ Վազգեն աղբյուր հետ հայտնաբերեցինք, որ կա երրորդ սեղանը, քո սեղանը։ Կա քո սեղանը, օրհնյալա Տերը, հիմա խոսենք հոգևոր սեղանների մասին։ Կարդանք Սաղմոս 13:23-5-ը, գրված է. Դու սեղան ես պատրաստում իմ առջև, իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը լեփ լեցուն է, օրհնյալ է մեր Աստվածը։ Տեսնում եք, թե ինչքան բարի է մեր Աստված, որ ամեն օր մեր առջև սեղան է պատրաստում։ Բայց այստեղ մի կարևոր բան կա, ով է օգտվում այդ սեղանից։ Ով է օգտվում այդ սեղանից։ Այո, Աստված ամեն օր պատրաստում է, եւ նրա տված կերակուրները ամեն վիտամիններ օգտակար պարունակում են։ Մնում է օգտվես, օգտվես ու կյանք ստանաս։ Ես չգիտեմ, ովքեր են այսօր օգտվել այդ սեղանից, որ Տերը պատրաստա, բայց հիմա եւ հիմա ժամանակն է, որ օգտվեք այդ սեղանից, որ Տերն է պատրաստել։ Օրհնյալ անա, թող փառավորվի մեր Աստվածը, բայց սա ասեմ, այսօր առավոտը կանուխ, դու ում սեղանից ես օգտվել։ Ում սեղանից ես օգտվել։ Ես գիտեմ մարդիկ, որ իրիկունը քնելիս հեռախոսը ձեռքին է, առավոտն արթնանալիս ձեռքին է, որը թունավորում է իրեն կյանքը, սա աստծո սեղան չի, սիրելիս։ Առավոտը կանուխ արթնանում ես, սա է աստծո սեղանը, սա է միակ կյանքի կերակուրը, որ կարող ես օգտվել սրանից ու կյանք ունենալ։ Ողորմած ու գթած է մեր Տերը, որ իրեն խոսքը տվել է մեզ և հնարավորություն ենք այսօր կարդալու, սնվելու նրանից, օգտվելու նրա սեղանիցը։ Տես, հին ուխտում էլ, երբ որ Եդեմի պարտեզն ստեղծեց Աստված, ըտեղ ասում ամեն քաղցրահամ մրգերից
ծառերը տրեց։ Եվ կենտրոնում տրեց կյանքի ծառը եւ գիտության ու չարն իմանալու ծառը։ Դրեց երկու սեղաներ։ Մարդիկ կարային օգտվեին, չէ, ամեն մի սեղաններից, ամեն բան թողնեց, բայց ասավ, «Էս մի ծառիցը չուտեք»։ Կարային եւ Ադամը ուտեին կյանքի ծառիցը։ Կարող են ուտել, երկուսն էլ երմուտ կենտրոնում դրված էր, բայց տես հակառակն եղավ, այն մի ծառից կերան։ Հիմա ամեն մեկս ուշադրություն դարձնենք, մենք որ ծառից ենք օգտվում, այսօր էլ է դրված այդ ծառը մեր կյանքի մեջ։ Կյանքի ծառը Տեր Հիսուս Քրիստոսն է, և մեղքի ծառը Դևերի Սեղանն է։ Որտեղից ենք օգտվում արդյոք մենք? Սա կարևոր է, որ ուշադրություն դարձնենք, թե ինչպես ենք անցկացնում մեր օրը, ինչ կերակուրներով, ինչից ենք սնվում։ Տես մարմնի կերակուրները մենք սնվում ենք, մարմինը աճում է, ճիշտ է։ Բայց հոգին մնում է սոված, հոգին տկար է մնում, բայց չէ, որ կա հոգու կերակուրները, որ Աստծո խոսքն է, որ հոգին էլ պտի ամեն օր սնես, որ աճ ունենաս։ Պետք է, որ սնես, որ աճ ունենաս։ Ամեն ժամանակ Աստծո խոսքը կյանք է, սիրելիս, օգտվիր Աստծո խոսքից։ Հիմա տեսնենք, այդ ամենը Եդեմի պարտեզից սկսվեց, և եկավ մեզ ասավ։ Հիմա էլ Աստված սեղանը պատրաստել, փառք իրեն։ Հիմա ընդհանուր սեղանից ենք օգտվում, բայց ամեն օր քեզ համար առանձին սեղան ունի պատրաստած։ Առանձին սեղան ունի պատրաստված, որ դու կարող ես օգտվել, որ կարող ես օգտվել ու սնվել Աստծո սեղանիցը։ Եբրայցից 13:10 ասում է, մենք ունենք սեղան, որից խորանի ծառայողները ուտելու իրավունք չունեն։ Խորանի ծառայողներն իրավունք չունեն, որովհետև նրանք չընդունեցին այդ, որովհետև նրանք չուզեցին օգտվել այդ սեղանիցը։ Բայց մենք ունենք այդ սեղանը, մենք կարող ենք օգտվել, մենք կարող ենք օգտվել, և դա տիրոջ սեղանն էր, տիրոջ հաղորդակություն, որ Տերը պատրաստեց մեզ համար։ Ուկասի 22:7-23 հենց դրա մասին ագրված, հաղորդության մասին, որ Տերը ասավ, գնացեք, պատրաստեցեք են սեղանը, որտեղ զատիկը պիտի ուտենք։ Իվ ոնց ասավ, բայց աշակերտներին նա պատվիրեց, ասավ, որտեղ պատրաստենք, ասավ, գնացեք և մի մարդ կգտնեք, որ ջրի կուժ է տանում, նրա հետևից գնացեք, նա ցույց կտա, թե որտեղ ուտեք։ Հիմա սիրալիներս, այսօր մենք էլ ունենք ընտիր եղբայրներ, տիրոջ ծառաներ, որոնք ջրի կուժ ունեն իրենց ուսերին, հետևեցեք նրանց, ու նրանք ցույց կտան ձեզ, որ սեղանից օգտվեք, հետևեցեք նրանց, սա օրինակ է մեզ համար, ունեն ջրի կուժ, ես չեմ ասում այն մարդկանց, ովքեր այդ ջրի կուժը դատարկ են տանում, ես չեմ ասում այն մարդկանց, ովքեր պխտոր ջուր են տանում այդ ուժի մեջ, չէ, այն մարդկանց, ովքեր մաքուր, պարս ջուր են տանում իրենց ուժերին, հետևեցեք նրանց, հետևեցեք սիրելիներս ու օգուտ կանեք։ Գրված է, մարմնի կերակուրն օգուտ չէ, բայց հոգու կերակուրը ամեն բանի օգուտ է,
որտեղ նա կյանք է տալիս, նա կյանք է տալիս մարդկանց։ Առակած 9:5-ում գրված է. Եկեք, կերեք իմ հացից և խմեք իմ խառնած գինուցը։ Աստված հրավիրում է քեզ, հրավիրում է քեզ, եկեք, կերեք իմ հացից և իմ խառնած գինուցը։ Կամավոր մարդը հրաժարվում է դրանից, կամավոր, ընտրությունը դրված է մարդու առջև։ Տես, Տերը երկու սեղան է պատրաստել, չէ, Տերը մեկ սեղան պատրաստել Աստված, մեկն էլ Տերն է պատրաստել։ Կան, որ գալիս են Աստծո սեղանին, մոտենում են, բայց դրանից չեն օգտվում։ Դրանից չեն օգտվում, շրջվում են Տերի սեղանից են օգտվում։ Բայց Աստծո խոսքի մեջ ասում է, չեք կարող, չեք կարող և տիրոջ բաժակը խմել, և Տերի բաժակը խմել, և տիրոջ սեղանից օգտվել, և Տերի սեղանից օգտվել, որովհետև խառնվածքը կթունավորի քո կյանքը, սիրելիս, Տերի սեղանի վրա կարող ախորժալի կերակուր լինի, բայց նրա մեջ թույն կա, նա թույն ամատությամբ այդ կերակուրների հետ, մեկ մոտենա երբեք նրան, մեկ ախորժիլ օտար կերակուրներին, մեկ ախորժիլ, որտև տիրեջ կերակուրների մեջ ամենաօգտակար վիտամինները կան քո կյանքի համար, թողեք ամեն բան ու տիրոջը հետևեք, սիրելիներս, Աստծո կերակուրները ուրիշ, նրանք կյանք են տալիս, պիտի ճաշակեք, որ տեսնեք իսկապես տենց է, պիտի ճաշակեք այդ կերակուրը, որ տեսնեք թե ինչպես է, իմիջայլոց չմոտենանք Աստծո խոսքին, կան և սեղաններ սիրելներս, որ մարդիկ են պատրաստում։ Կարդանք ծնունդոց 8:20-ը, գրված է, և Նոյը մի սեղան շինեց Եհովայի համար, և առավ բոլոր մաքուր անասուններից և բոլոր մաքուր թռչուններիցը սեղանի վրա ողջակեզներ մատուցեց։ Սրանք մարդու սեղանն են, որ Աստծո առաջ պատրաստում են, ողջակեզներ են մատուցում։ Հին ուխտում սենց էր, շատ շատերն էին սեղան, Մովսեսն էլ պատրաստեց սեղան, Դավիթն էլ, Դանելն էլ, շատ շատերը կային, Հակոբն էլ սեղան պատրաստեց, ես չեմ բոլորին թվարկում, որտեղ տեղել չէ, ամենքն էլ սեղան էին պատրաստում ու մատուցում։ Տես, հենց սկզբի մարդից էլ սկսված, երբ որ Աբելն ու Կայենն էլ սեղան բերեց, իրենց պահածից ընծաբերեցին Աստծուն։ Տես գրված է, Աբելը Անդրանիկներից և պարարտը, միջի ընտիրը ջոկեց բերեց Աստծուն, և Աստված հավանեց նրա զոհին, բայց Կայենի համար չի գրված, որ ընտիրը ջոկեց, գրված է, նա էլ իր բերքից բերեց, Աստված հավանեց ընտրին, Աստծո օրենքի մեջ գրված էր, որ արատավորը երբեք չմատուցանեք Աստծուն, այլ մաքուրը և ընտիրը մատուցանեք Աստծուն։ Դրա համար այն ժամանակ ընդունելի չէր արատավոր մատուցանելը։ Այսօրվա դրությամբ էլ, սիրելիներս, մենք ինչ ենք մատուցանում Լավ, Աստված մեզ համար այդքան բանը պատրաստեց, նույնիսկ իրեն որդին տվեց, որ դրանից օգտվենք, որ մենք կյանք ունենանք։ Տեր նորշի մեր մամիկոն եղբորը, նա մի խոսք մի ասում, բամենք, Աստված այդքան նարավ, բամենք, մենք ինչ ենք անում,
Ինչ ենք բերում, փառք Տիրոջ, որ այսօր մենք փառաբանություն, երկրպագություն, աղոտ մատուցենեցինք Աստծուն։ Փառք Տիրոջ, բայց դու ինքդ անձնական, ինչ ես բերել Աստծուն։ Ինչ ունես տալու Աստծուն։ Աստված քեզ համար սեղանա պատրաստել, դու օգտվում ես։ Բա դու չէ, որ Աստված ուզում ա քո սեղանից օգտվել։ Տեստերը մոտեցավ թզենում, որ պտուղ քաղի, բայց պտուղ չկար վրեն, եւ անիծեց։ Այսօր դու ինչ ես դրել քո սեղանին, ինչ պտուղ ես բերել Աստծուն։ Աստված ուզում ա պտուղ քաղի քեզանից, ինչ ունես դու մատուցանելու, արդ քննիր քո սիրտը, քննիր քո սիրտը, թե որտեղ ես դու, ում սեղանից ես օգտվում։ Եթե դու Տիրոջ սեղանից չես օգտվում, չես կարա պտուղ բերել, չես կարա։ Դրա համար եկեք ամենքս էլ քննենք ու միմիայն Տիրոջ սեղանից օգտվենք, սիրելիններս, որտեվ Տիրոջ սեղանը կյանք ա տալիս, նա կյանք ա հավիտենական։ Աստված խոստացել ա մեզ այդ կյանքը։ Եթե մնանք նրա խոսքի մեջ, եթե սնվենք նրա խոսքով ու ապրենք, սիրներս, ճիշտ ա, գալիս ենք պաշտամունքի, կան մարդիկ, որ ֆիզիկապես ներկա են, բայց մտքով ստեղ չեն, միտք աշխարհներն արթափառում, մտքով, թողեք ամեն բան, որ գալիս եք Աստծուն, թողեք, կենտրոնացեք ձեր մտքերը, ձեր հոգսերը թողեք Աստծուն, ու դու կենտրոնացեք Աստծո խոսքի վրա, ընդունեցեք այդ կյանքի կերակուրը, ընդունեցեք ինչքան կարող եք, նախանձախնդիր եք Աստծո խոսքի նկատմամբ, որ ընդունեք ու կյանք ստանաք, կյանքը դրա մեջ ա, կյանքը Տիրոջ մեջ ա, և կյանքը Տերն ա, և նա կյանքը տալիս իրեն հավատացողին։ Օգտվենք Տիրոջից, փառք Աստծուն։ Եբրայեցի 13:16-ում գրված ա, մի մոռանաք բարեգործություն անել, և կարոտյալին ձեր ունեցածիցը բաժին անել, այսպիսի զոհերը հաճելի են Աստծուն։ Այ թե ինչ զոհերն են հաճելի Աստծուն։ Այսպիսի զոհերը հաճելի են Աստծուն։ Այո, մենք մենակ մեր մասին չպետի մտածենք։ Աստված էլ ընդհանուրին բոլորի համար զոհեց իրեն կյանքը, նա իրեն ընտիրը տվեց, իրեն ընտիրը տվեց, մենք ինչն ենք տալիս Աստծուն, եթե մեր ժամանակի մի մասն անգամ չենք նվիրում։ Նա ընտիրը տվեց, բա մենք ժամանակ չենք կարում տրամադրենք, ժամանակս հերիք չի անում, ասում, ինչ-ինչի ժամանակը թերիքանամ, ժամանակը հերիքանամ ամբողջ 24 ժամը օրվա նվիրում ես քո մարմնի ցանկություններին, ժամանակը թերիք չի անամ, կես ժամ տրամադրես Աստծո խոսքը կարդալուն, որ քո հոգին սնվի։ Ամեն բանի ժամանակ ունենք, բայց սրա ժամանակ չունենք, կարևորը թողած երկրորդականի հետևից ենք վազում։ Նա քննենք, տեսնենք, որն ա կարևոր։ Վազգեն ախպերն անցած անգամ ասավ, չէ, այդ կարևորի մասին, դե մենք էլ ընտրենք կարևորն անենք, ինչի համար գնանք ուն այն բաների հետևից, սիրելիներ։ Օրհնյալը մեր Աստվածը թող Տերը բացի ամեն մեկի սրտերը, որ այս խոսքերը կյանք դառնան, ամեն օր Տերը թաքմա մեր սրտերի դուռը, բացեք, ասում է, որ ես մտնեմ և ընթրիք անեմ ձեզ հետ, բացեք ձեր սրտերը,
tiroch arach yev tere kamatni untrikani amen mekiset u mer kyankh iren hunov dasavorvats kgna amen pan shat zamanak enchenk ankum apram inchi enk ankum apram votev chenk vstaham astron votev khoskh chenk kartam amen chkartalov Amen աշխարհային զբաղմունքներով գնալով հեռանում ենք Աստծոց, սառչում ենք հոգևոր կյանքի մեջ, սառչում ենք։ Սացավալի է, բայց այսօր մենք ունենք հնարավորություն։ Ունենք հնարավորություն եւ այդ հնարավորությունն Աստված տվել է, որովհետեւ քանի որ կենթանի ենք, ժամանակ ունենք ընտրություն կատարելու։ Ժամանակ ունենք դառնալու Աստծուն։ Ժամանակ ունենք նրա խոսքով սնվելու։ Ժամանակ ունենք, որ հավիտենական կյանքը ժառանգենք։ Ուկաս 22-ի 29-ից 30-ը կարդանք։ Եվ ես խոստանում եմ ձեզ, ինչպես որ իմ հայրն էլ ինձ խոստացավ, տալ արքայությունը։ Որ իմ արքայության մեջ իմ սեղանին կուտեք եւ կխմեք եւ կստանաք աթոր եւ կնստեք աթորներին Իսրայելի 12 ցեղերին դատելու։ Տես, Տերը ոչ միայն այստեղ է կերակուր սեղան պատրաստել մեզ համար, ոչ միայն այստեղ է պատրաստել, այլ երկնքամել։ Խոստանում եմ ասում, բայց մինչև ստեղ նրա սեղանի չոկտվես, երկնքում չես կարող օգտվես, չես հասնի դրան։ Դրա համար, քանի որ ստեղ ենք, ստեղ օգտվենք Աստծո սեղանից, որ ընտեղ էլ օգտվենք նույն սեղանից։ Նրա սեղանը քաղց է, սիրելներս, ողորմած ու գթած մեր Տերը։ Սաղմոս 54-ը ասում է. Գոհության անծամատուցիր Աստծուն և կատարիր քո ուղտերը բարձրյալին։ Գոհության անծամատուցանիր Աստծուն։ Շատ ժամանակ մենք տրտանջում ենք ոչ թե գոհությանը։ Եվ այդ տրտունջն ուր է տանում մեզ։ Այս սա է կարևոր։ Պողոս առաքյալը գրեմ ասում է, ամեն ատենք գոհացեք Աստվածանից։ Սիրներս, եթե նեղություններ էլ գալիս են մեր կյանքի մեջ, մենք գոհանանք տիրոջից, որովհետև այդ նեղություններից հանողն էլ Աստված է։ Այդ նեղությունների ժամանակ էլ պահողը մեզ Աստված է։ Մեկ տրտանջա, ամեն տրտունջ Աստծո դեմը լավ իմացեք սա։ Մեկ ցավացնի տիրոջ վերքերի։ Մեկ ցավացնի, գոհացեք ամենատեն։ Սաղմոս 50-23-ում կարդանք. Գոհության ընծամատուցանողը փառաբանում է Աստծուն, և ով որ զգուշանա իր ճանապարհին, նրան ցույց կտամ Աստծո փրկությունը։ Օրհնյալ Աստված, այ տեսնում եք։ Տեսնում եք ինչքան կարևոր է գոհանալ և ոչ թե ճրտարճալ։ Աստված խոստանում է դրա համար, Աստված դրա համար վարձ կատալիս քեզ, սիրելիս, ուշադրություն դարձնենք, իմ քաղցը քուրու եղբայրներ, ամեն մեկս ինձանից սկսած, ուշադրություն դարձնենք մեր կյանքին, թե որտեղ ենք այսօր մենք, ինչ ճանապարհի մեջ ենք, որտեղից ենք սնվում, ինչ ճանապարհ են կտրել ու ուր են գնում։ Բերեք ուշադրություն դարձնեք, թող Տերը օրհնի,